Եթե Գյումրեցի հանդիսատեսն ընդունեց ձեզ, ուրեմն աշխարհի ցանկացած երկիր կարող եք ներկայանալ։ Բազմաթիվ տաղանդաշատ արվեստագետներ են արել այս խոստովանությունը։ Այդպիսով իրենց հարգանքը մատուցելով Գյումրիին և ընդգծելով գյումրեցիների բարձր ճաշակությունը։ Եվ այսպես տաքսի տաքսին իր հարազատ բեմի վրա է, Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Հստապահան ջուն նրբաճաշակ հանդիսականը շտապում էր վայելել իր սիրելի արտիստների խաղը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի մատուցած նվերը կանանց տոների արդիվ Գյումրիում առավել գնահատվեց, քանզի նրանք արժևորեցին ոչ միայն իրենց մատուցված նվերը, այլև թատերարվեստին կատարած հովանավորությունը։ Լեպլեցուն դահլիճի լիաթոք ծիծաղը վեր էր ամեն տեսակ նյութականից։ Գյումրին ընդունեց այս ներկայացումը և հոտնկայս ծափարություններով հանձնեց իր հավաստագիրը առայն, որ ներկայացումը կայացած է, իսկ դերակատարումները յուրօրինակ ու հաջողված։ Շատ հաջողված բեմականացում է։ Դերակատարները շատ լավ են կատարում իրենց դերերը։ Շատ հաճելի էր տեսնել յուրաքանչյուրի խոսքը, հատկապես կնյազի դերակատարությունը, ինչ շատ դուր եկավ։ Շատ հիանալ ներկայացում ես, ես շատ մեծ հաջույք ստացա։ Շատ գովելի է, շատ գովելի է, Բարգավաճ Հայաստանը միշտ էլ աչքի է ընկել իրեն բարի գործերով, իրեն այսպես ներդրումներով, հատկապես այսօրվա երևույթը, որ ժողովուրդը շատ լավ դրական մասնակցություն ունի այս ներկայացմանը։ Ամբողջությամբ նայելուց հետո ես ուրախացա, որովհետև լուծումները այս ներկայացման մեջ լրիվ տարբերվում էին Կարպ Խաչվանքյանի լուծումներից։ Ուրեմն տարբերություն կա շատ մեծ,
այդ ներկայացման եւ այս ներկայացման մեջ։ Այստեղի այնտեղինը ուրիշ էր, այնտեղ դրած էր ասեն Կարպ Խաչվանքյանի վրա եւ Կարպ Խաչվանքյանը դե մեր մեծ դերասանն էր եւ շատ գեղեցիկ էր։ Բայց այստեղ էլ կա դրված է մեր այդ շատ սիրված դերասանների վրա այդ լուսումները եւ ասեմ որ ամեն մեկը իր լուսումը գտել է եւ շատ հետաքրքիր ներկայացում է ստացել։ Նա մանավանդ Կնյազի դերակատարը ամբողջովին տարբերվում է։